Բարև ձեզ։ Բարև։ Ոնց եք։ Ոչինչ, լավ եմ, եկեք։ Էս ի՞նչ հերուա ձեր տունը։ Հա, գրանցի վրա է։ Քանի հատ երեխա ունեք։ 9։ 10-ը 9-ը։ 9 հատ։ 9-ը քանի հատ տղա, քանի հատ աղջիկ են։ 6 աղջիկ, 3 տղա։ 6 աղջիկ, 3 տղա։ Բա ինչով եք զբաղվում դուք։ Ես տան գործերով, պապան էլ ստեղ գրանիցի մեջ հող ունենք, այդ դուք մշակումը։ Ստեղ եք քնում, հա։ Աստեղ միջասենյակում։ Էս գազը բան է, ես տարի մի քիչ բերք ունենք, այդ բերքով ընկել է սարքեմ։ Տաքսարջուր բաղնիկ չունենք։ Ստաց տարենք սարքեմ, ծիրան կար ու համաս։ Ծիրան ծախել եք սարքե։ Հա, մի 2-3-400 հազարը տվեցինք։ Բաղնիկ բան սարքեց ընկել երեխեքին։ Էս գազը սառնորեն բանը լրիվ ապարիկ եք վերցրել, երեխեքի գումարով նպաստով քիչ-քիչ տալիս ենք։ Բայստեղ ոնց եք քնում 9 հոգով։ Ստեղ երեխեքը ննջարանում, երկու աղջիկ էստեղ խորի վրա։ Միջև տեսնենք սիան ծախենք, որ առնենք էլի։ Ստեղ են քնում երեխեքը։ Հա, ստեղ են քնում, միջև։ Գետնի վրա են քնում։ Հա, տեղ բաց դնում ենք։ Էս էլ տվել են, էլի չունենք։ Բայց երեխեքի գետնի որ քնում են, չեն հիվանդանում։ Չէ, դե ձմեռը կլավատ կավակի հնոտը ճարտվող էր, հանեցի, ստեղ փոքր խոլեր ենք ստեղ, մեկ էլ ես տեսնեմ բացում, որ քնեմ, միջև տունեմ չառնեմ։ Կա շատ շուտ վայրերի, գիշում են ստեղ տես կոտրվավ։ Ձեզ սնում դեմ բերեք, եկի չասնենք։ Ես շոր էր, ա։ Ես պետ ասեց ձյադին ոտիս։ Ոչ պի բանել պետ չէ ասել, ծավը տան ոտիս։ Սերոսիքի, նաղաս արի։ Ես ամեն ինչ է իմ եմ հետ է որտեն կողմից ձեզ, ես գումարն էլ ձեզ։ Շատ շնորհակալ, ես ասպաս ուզենք անտա բոլորին տա� Հաջողություն ձեզ, լավ եք։ Հաջողություն ձեզ, լավ եք։